մեր ուսումնասիրությունները ցույց են տվել, որ բազմաթիվ շուկաներում, ինչպես դենտապահարանային ապրանքների շուկաներն են, օրինակի համար նշեմ բացի շուկան երշիկեղենի, մարգարոներենի, ձկնամթերք, մսամթերք, որ այդ շուկայում գերիշխով դիրք ունեցող օրենսդրության տեսանկյունից, այսինքն այն, որ գերազանցում է շուկայի 1/3-ը, նման են գերիշխներ, գոյություն չունեն, և շուկայում գործում են բազմաթիվ, թեև գործում են որոշակի խոշոր ծավալներ ունեցող, բայց նրանց շեմերը չի գերազանցում այդ գերիշխողի շեմը։ Կան նաև ընկերություններ, կան նաև շուկաներ, որ մենք ուսումնասիրել ենք, այո, կան նաև գերիշխող դիրք ունեցող ընկերություններ, օրինակի համար կարողանում ասեմ, հանքային ջրերի շուկան, դեղերի որոշ տեսակների հետ կապված կամ խոշոր ընկերություններ, բայց ցանկանում եմ շեշտել, որ այս խոշոր ընկերությունների առկայությունը դեռևս չի նշանակում, որ շուկայի մրցակցություն չկա։ Ավելին ասենք, որ մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ բավականին այդ որոշ շուկաներ, որտեղ նույնիսկ կան խոշոր ընկերություններ, այդ շուկաներում գործում են փոքր և միջին մեծ թվով ընկերություններ, ինչն էլ ըստ էության ապահովում է նաև մրցակցային միջավայր, այսինքն այն, որ գերիշխող դիրք ունի ընկերություն, սա ցանկանում եւս պետական շեշտը, սա չի նշանակում, որ այդտեղ այլ ընկերություններ չկան։ Պայմանակալով են գերիշխող, երբ որ 33% գերազանցումի 35%, բայց մնացած ցանկանում նկատի ունենաք, որ մնացած 65%-ը ըստ էության պատկանում է նաև փոքր ընկերությունների, ինչին ծավալներ ունեցող ընկերությունների։ Պարոն Մանասերյան, իսկ ձեր ուսումնասիրությունները ինչ են ցույց տվել, Հայաստանում մենաշնորներ չկան։ Ես ինչպես նշեցի, Հայաստանում մենաշնորներ, ըստ էության, եթե փորձենք ընդհանուր ձևով ներկայացնել մենաշնորները, դրանք բնական մենաշնորների ոլորտներում են, այսինքն էլեկտրոէներգիայի, գազի մատակարարման և ինչպես նաև պետություն, երբ որ կոնցեսիոն կառավարման է հանձնում այս կամ այն ոլորտ, այդ ոլորտներում կմնի 7 հանրապետական կամ երկարակից, այդ ոլորտներում այո մենաշնորային ոլորտներ։